Ալլա Պուգաչովայի Մոսկվայի Արբատ թաղամասի բնակարանը վաճառքի է հանվել 5 միլիոն դոլար արժեքով։ Արտեմիս 2-ի տիեզերագնացները մեծ թվով լուսանկարներ և գիտական տվյալներ են հավաքել, իսկ ամենահիշարժան պահերից մեկը համարում են լուսնի հակառակ կողմում գտնվելը։ Շուտով կքննարկվի Երևանի ՏԻՄ նոր օրենքը, որտեղ կլինեն նոր կարգավորումներ, ասել է քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Հռոմի նոր մետրոն ոչ միայն օգնում է տեղաշարժվել, այլև բացահայտում է քաղաքի հնագույն պատմությունը։ 35 տարեկանում մահացել է դերասան Մայքլ Պատրիկը, որ հայտնի էր «Գահերի խաղը» սերիալում իր դերակատարմամբ։ BTS խումբը իր համաշխարհային շրջագայությունը սկսել է Հարավային Կորեայից։ 40 հազարից ավելի հանդիսատես է մասնակցել համերգին։ Տիեզերական զբոսաշրջությունը առաջիկայում հասանելի կդառնա մարդկանց համար, ասել է ռուս տիեզերագնաց Աննա Կիկինան։